Han und Hirsch, ihr wollt vor, ihr folgt Füßen vor am Ende. Այսօրվա կիրակին եկեղեցին անվանում է արտաքսման դուրսվռնդման կիրակի և շատ հետաքրքիր խորհուրդ ունի իր մեջ։ Մարդը սովորաբար քննարկում է իր կորցրած բաները և լավ է անում։ Օրինակ, եթե մենք որպես ազգ ժողովուրդ 3 պետություն ենք ունեցել, սա 3-րդն է, քննարկեինք մեր սխալները, թերացումները, այսօր շտկած կլինեինք, բայց մենք չենք քննարկում։ Մենք 25 տարի պետականություն ունենք, չենք քննարկում ի՞նչն էր պատճառը, որ մենք սենց հետամնաց, անզարգացած, աղքատ երկիր ենք դարձել։ Մեզնից ոչ մեկը, նույնիսկ քրիստոնյաները, այս հարցը իրենց չեն տալի։ Եվ անընդհատ նույն շրջանակի մեջ կպտտվենք, կպտտվենք ու լուծում չենք գտնի։ Եվ այսօր մենք շատ հետաքրքիր մի տեսանկյունից պիտի նայենք այս ամենը։ Այդ տեսանկյունը կոչվում է, թե ինչ շահ ստացանք մեղք Ադամի մեղք գործելուց։ Շատ հետաքրքիր բան է։ Մենք միշտ կորուստներն ենք հաշվում և ճիշտ ենք անում։ Պետք է մեր կորուստները հաշվենք, որպեսզի այլևս կորուստներ չունենանք։ Բայց Աստվածաշունչը մեզ ուրիշ մի բան էլ է սովորեցնում, որ մենք ամեն դեպքում պետք է առաջ նայենք, Քրիստոսին նայենք, մեր հավատքի առաջնորդին և կատարողին։ Երրորդ գլուխ ծննդոց 22 տուն։ Եվ Տեր Աստվածն Ադամին ասաց. Ահա Ադամը դարձավ ինչպես մեզանից մեկը, որ բարին ու չարը գիտենա, և հիմա միգուցե իր ձեռքը մեկնի ու կենաց ծառից էլ վերցնի, ուտի ու հավիտյան ապրի։ Այդ պատճառով Տեր Աստված հանեց նրան Եդեմի պարտեզից, որ գետնի վրա գետինը մշակի հողը, որոնցից որ վերցված էր։ Այսպես Աստված արտաքսեց մարդուն ու Եդեմի պարտեզի արևելյան կողմում դրեց քերովբեները, դեպի բոլոր կողմերը շրջվող բոցեղեն սուրը, կենաս ծառի ճանապարհը փակելու համար։ Բնականից մեզնից յուրաքանչյուրի մեջ հարց է առաջանում, էս ի՞նչ է լավ, էս ի՞նչ արինք, մեր ժողովուրդը շատ լավ մի հատ խոսք ունի, էս ո՞նց մեր ձեռքով մեր տունը փլեցինք մեր գլխին։ Ամենաառաջնային նշանակությունը Եդեմական պարտեզի կամ Եդեմի պարտեզի մեջ սա էր, որ Եդեմի պարտեզը Աստծո հետ հանդիպման մի վայր էր։ Եվ այս հանդիպման վայրը շատ կարևոր էր Աստծո համար։ Այդ հանդիպման վայրը էական էր, անմիջական էական էր նաև մարդու համար։ Օրինակ, մի հատ օրինակ պատմեմ։ Աստված մարդուն նշանակում է բոլոր անասունների ղեկավար, թռչունների, գազանների, սողունների, գետի մեջ, ծովի մեջ եղող ձկների։ Պարզա, որ մենք դի հասկանանք, որ ես ոնց կարամ ղեկավարեմ ծովի մեջի ձկները, և որ ես ցամաքում եմ։ Հաստատ Եդեմի պարտեզը ցամաքում էր։ Հետևաբար Ադամը տեսնում էր ծովի մեջի ձկներին։ Հիմա մեկը, ես մեր տունը նստած ասում եմ, ես ղեկավարում եմ օվկիանոսի հսկա ձկներին 150 տոննայանոց գետին, որ ոչ տեսել եմ, ոչ էլ լսել, ուղղակի կարդացել եմ նրա մասին։ Այ հա ղեկավարի, ի՞նչդ պետք ղեկավարես։ Ուրեմն տարօրինակ իշխանություն ուներ Ադամը և նրա կինը տիեզերքի վրա։ Եվ այս իշխանության չգիտակցումը բերեց մեղքի ու նսովքի։ Օրինակ, այս մի օձ է հայտնվում, իրան խելք է սովորացնում,
ասումա այդ գիտես այսպես գաղափարներ են որ պետք է ուտես ու մեռնես որ ուտես չես մեռնի աստծո նման կլնես ես կոմ են կոմ եւ այլն ի՞նչ էր այստեղ թաքնված տղա դու ղեկավար մարդ ես դու ես օծին պետք է իշխես ինչի՞ չես գնում աստծոն հարցնես թե ես ի՞նչ ասում աստծո մոտ գնալը ձրի էր Աղոտք պետք չեր անել, ուղակի քայլելով պիտի գնար։ Եվ տեսեք, ինչքան հասկանալի էր, ճանաչելի էր Աստված, երբ որ ասում է Ադամը, պարտեզում պտտվող Աստծո ոտքերի ձայնը լսեց, ուրեմն ոտնաձայնը տարբերում էր։ Գիտեք, շատ դժվար է մարդկանց ոտնաձայնից իմանալ ովը։ Իրի անպայման հարազատը տլնի, որ անընդհատ այդ ձայնը լսած լինես եւ կարողանաս մտքիդ մեջ նույնացնել, ուրեմն նա Աստծո ոտքերի ձայնը ճանաչում էր։ Եվ այս ճանաչողությունը չօգնեց իրեն չհասկացած բաները հարցնելու։ Օրինակ, չարի ու բարին ճանաչելու ծառը, ի՞նչ էր չարը։ Ադամը չգիտեր։ Երբ որ Ադամը Աստված Ադամին ու Եվային դուրս հանեց կամ Ադամն ու Եվան երբ որ վրընդվեցին Աստծո ներկայությունից կամ Եդեմական պարտեսից նրանք կորցրեցին Աստվածային ներկայությունը Բայց ահա մենք այդ կորցնելու մեջ օրհնություն ենք տեսնում Աստծո շնորհն ու ողորմություն ենք տեսնում Մարդիկ սկսեցին աստծուն ճանաչել աղոթքի միջոցով։ Սա քրիստոնեական կյանքի կարևոր գործոններից է։ Դժբախտաբար այսօր այս դահլիճում նստածներից մեծ մասս կաղում ենք, տկարանում ենք այս բանով։ Մենք Քրիստոսով կարող ենք աստծուն մոտենալ, նրան ճանաչել, նրա հետ զրուցել, նրանից պատասխան ստանալ, եւ այս իշխանությունը Աստված է մեզ տվել, եթե կարողանանք հավատքի մեջ հարատևենք։ Ես չեմ ուզում ամեն մեկիդ կանգնեցնեմ, ասեմ, օրը քանի ժոպե է աղոթքանում։ Եթե տասանորդին վստահում ենք, հավատում ենք, որ հին ուխտում էր տասանորդը, եւ մեր ստացվածքի կամ եկամտի ամենաքիչը 10%-ը պիտի տանք եկեղեցուն, օրը պետք է 2.5 ժամ ամենաքիչը աստծուն տրամադրենք, մենք այսպես աղոթք չենք անում։ Ուրեմն այս դժվար վիճակների մեջ օգնություն կար, ողորմություն, գթություն, ներողամտություն մարդու համար, որն էր դա։ Աստված Քրիստոսը ուղարկեց, Քրիստոսը պատրեց մեղքի թշնամությունը Աստծո ու մարդկանց միջև եղող և մեզ իշխանություն տվեց Աստծո առջև կանգնելու։ Բայց այս իշխանությունը, այս ողորմությունը մենք պիտի նաև աղոթենք, հարատևենք, ջանքի մեջ թուլասիրտ մի եղեք, ասում է Ավետարանը, ապա հոգեով բորբոքեք, ուրեմն սրանից հետո ծրի, այդպես գնաս Աստծոս մի բան իմանաս չկա, հարկավորա ջանքի մեջ թուլասիրտ չլնել, հոգեով բորբոքել, աղոթել և Աստծո կամքը իմանալը շարունակել մեր կյանքի մեջ։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Երբ որ մենք այս արտաքսման կիրակի դեպքերը քննարկում ենք, մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ պիտի պայծառանա այն բանը, որ մեզանից շատ բան է այլևս կախված։ Քրիստոսը պատրաստել է Աստծոն մոտենալու ճանապարհը, եւ այս պատրաստությունը մենք անվանում ենք Աստվածային շնոր, եւ այս շնորը ծրի է, բայց այս շնորին արժանանալու համար Աստված պահանջում է, որպեսզի մենք ջանք գործադրենք, մենք մոտենանք Աստծուն, խնդրենք, փնտրենք, գտնենք նրա կամքը ու նրա կամքի համապատասխան մեր կյանքը շտկենք։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Հաջորդը, Գրիգոր Տաթևացին ասում է,
որ այդ մարդը Ադամն ու Եվան Աստծո փառքն էին հակել։ Երբ որ մեղք գործեցին, իրար նայեցին, տեսան մերկ են եւ սարսափեցին։ Նրանք կորցրել էին Աստծո փառքը։ Բայց տեսեք ինչ գեղեցիկ մարգարեական բան կա։ Ասում է դուք որ Քրիստոսով մկրտվեցիք, Քրիստոսը հակաք, մենք Աստծո փառքը կարող ենք հակնել։ Եվ հարցը սա է, կենտրոնական հարցը։ Եթե ես հակնեմ Աստծո փառքը, ես կարող եմ չխոսալ, չքարոզել, չպատմել, եւ ուր գնամ մարդիկ ինձ նայելով Աստծո փառքը պիտի տեսնեն։ Այսօր մենք այդպես չենք։ Այո։ Այսօր մենք պիտի մարդկանց բռնենք, համոզենք, այդ թախտաբիթի դեղը ծախողը գիտեք ինչ ասում, պիտի թախտաբիթին բռնես, բերանը բացես, այս դեղը քցես բերանը, որ սատկի, որտեղ չի ուզում ուտի։ Մենք երբեմն այս ծիծաղելի վիճակներում ենք հայտնվում, մարդիկ նայում են մեզ, Քրիստոսի Աստծո փառքը չեն տեսնում, բայց Աստված շնորհով այս բաները տվել է մեզ, մենք կարող ենք Աստծո ուսած մարդիկ լինենք, Քրիստոսը կարող ենք հակնվել, որպեսի մեղք, մեղք չմանգանք այս աշխարի մեջ։ Ուրեմն, եթե մի պարտեզի մեջ շատ բաներ կորցրեցին, բայց մի բան շատ ծանր եկավ մարդկության վրա։ Չէ՞ բան տեղյակ եք, թե չէ, այսօր մարդկության հիմնական խնդիրներից մեկը ջուր խմելն է։ Այսօր փոքր էի, 6 տարեկան գյուղում եմ եղել, շատ այնպես հիշում եմ, մի հատ աղբյուր ունեինք ձորի մեջ, ասում էին ձիերի աղբյուր, այդ աղբյուրից մարդիկ չեն խմում, ասում են էսի անասունները թող խմեն։ Դրա վերևը մի հատ աղբյուր կար, սովորական աղբյուր էր, ասում են այ այս աղբյուրից մարդիկ կարող են խմել։ Եթե մի պարտեզի մեջ մի հատ հսկա գետ էր բխում, ջուր, այս ջուրը շատ կարևոր էր, եւ այս ջուրը 4 մասի էր բաժանվում։ Երբ որ Ադամն ու Եվան վռնդվեցին Աստծո ներկայությունից, կորցրեցին այդ 4 գետերի, այդ բխող, առատ բխող գետերի օշնությունը։ Եվ մենք կտեսնենք, որ մարգարեության մեջ գուշակվում է, մարգարեանում է, որ հեսա պիտի գան 4 տեսակ օշնություններ եւ մարդիկ պիտի վայելեն։ Իսկ նոր կտակարանը հրճակում ու հայտարարում է, ասում է, ահա Քրիստոսը, որ պիտի կրի աշխարի մեղքը։ Եվ նոր կտակարանը, չեմ համ տեղյակ եք, թե չէ, առաջի դարում անընդհատ ուզում էին ավետարանները միացնեն, դարձնեն մի ավետարան, 4 հատ էին եւ չէր ստացում։ Եվ եկեղեցին կարողացավ հստակ ձևակերպել, որ ավետարանները պիտի 4 հատ լինեն։ Եվ հայտնության գրքի մեջ հետաքրքիր է, նույն 4 գազաններն են երևում։ Սրանք օրհնություններ էին, որ մենք կորցրեցինք, բայց Քրիստոսով մենք կարող ենք այդ օրհնությունները գտնել, եթե ավետարանի մեջ շեշտվածները մենք պահենք, կատարենք, եթե չենք կարողանում պահել ու կատարել, Աստծո շնոր ու ողորմություն գտնենք, աղերսենք, որ էսի գա եւ մեզ օգնի։ Եթե մի պարտեզի մեջ այս 4 բխող գետերը տարօրինակ օրհնություններ ունեին, նրանք սովորեցնում էին Ադամին եւ Եվային այդ ջուրը խմելով զորություն ստանալ եւ ապրել որպես թագավոր, առաջին հերթին ղեկավարել զգացմունքները, մտքի թռիչքները եւ այլն։ Օրինակ տեսեք, Եվան չկարողացավ իր մեջ ուժ գտնել, Աստծուց էլ շնորհ չխնդրեց, որպեսզի կարողանա իր մտքի թռիչքը կասեցնի, հա, ուտենք, ասենց կլնենք, լավ կլնենք, ես կլնենք, մենակ թե Աստծո հակառակ քայլեն,
սա բարդ վիճակ էր։ Բայց Քրիստոսի ավետարանը սովորեցնում է, որ մենք կարող ենք կյանքում թագավորել Քրիստոս Հիսուսով։ Ես վկայեցի ձեզ, օրինակ մենք թշնամի ունենք Սատանան, որ մռնչում, մեզ խաբում, մեզ գերիա վերցնում, օգնում է մեր զգացմունքները բարձրացնում է եւ կարող է մեզ մեղքի առաջնորդի։ Ոչ մի բան մի արա, ծունկի արի, խնդրի աղաչի, ասա Տեր Աստված, ես փորձությունից դու ինձ ազատի, դու չարին հակառակ մնալու, ինձ շնորհ տուր, որպեսզի չարը ինձնից հեռանա, Տերը թող ես բանը օրհնի։ Երկրորդ կարևոր օրհնությունը այս ջրի աղբյուրները կորցնելուց սա էր, որ Աստվածաշունչը 4 ավետարաններով մեզ սովորեցնում է, ինչպես կարող ենք ծառա լինել։ Ոչ թե մարդկանց ծառա, հապա Աստծո ծառա, ծառայելու մարդկանց։ Օրինակ, ես վերջերս մի հատ մեր քույրերից մեկը, Ամուսինը տենց շատ լավ աշխատանք ունի, ապրում են, ինձ հետաքրքիր բան ասեց։ Ասեց, մարդիկ գալիս են իմ մոտ, ասում են, ինչ կլի, մեզ լսի, մեզ լսող չկա, մեր բարեկամները ժամանակ չունեն, մեր հարազատները ինչ չեն ուզում լսեն, ինձ լսի, ես իմ դարդը քեզ պատմեմ, իմ ցավը քեզ տեղեկացնեմ, իմ վշտերին դու մասնակից ելի, սա Աստծո ծառայությունն է, սա ծառայություն է Աստծոն, որովհետև մենք սիրահոժար ծառայում ենք մարդկանց։ Այս շատ հետաքրքիր օրհնություն կար այս ավետարաններում, երրորդ օրհնությունը, սա մարդ լինելն է։ Երբ որ այս Պիլատոսը Հիսուսին դուրս հանեց, կանգնեցրեց, մի հետաքրքիր բառ ասեց, ասեց, ահա մարդը, Հռոմեական կայսրության դատևրի իրավաբանական դատավարական օրենսգրքով ոչ մի մեղք չէր գտել, 2 թե 3 անգամ հայտարարեց Պիլատոսը։ Եվ կտեսնենք, այս Հիսուսը սենց կանգնած, արյունը չռում է, այստեղ շպսակ են դրել, ձեր առնելու համար ծիրանի են հանգցրել, ծիրանեգույն, կարմիր շոր են հանգցրել, եւ Պիլատոսը ասում է, ահա մարդը, իսկական մարդը, ու Աստված կարող է հնարավորություն ունի, իր շնորը առատ է մեր մեջ, եթե մենք խնդրենք, աղաչենք, պաղատենք, որպեսի գա այդ շնորը մեր մեջ, և կարողանա մեզ Աստծո ողորմությանը արժանացնել և որպես ճշմարիտ մարդ երկրի վրա ապրել։ Մեր ժողովրդի մեջ շատ ընդունված է, ասում այ մարդ, ես էլ իմանում էի, դու մարդ ես։ Յանի մարդու չափանիշ ունեն բոլորը, բարոյական չափանիշ, հոգևոր չափանիշ, մարմնավոր չափանիշ, որ այս մարդը մարդ պետք է լինի, սա էական հատկություն է։ Բայց մի ուրիշ բան էլ կա, օրինակ, երբ որ կարդում ենք Հովհաննեսի ավետարանը, Հովհաննեսի ավետարանը սկսում է ոչ Հիսուսից ծնունդ նա պատմում, ոչ թագավորներից, որ գալիս են թագավորին ողջունեն, ոչ պատմում է Հիսուսի մանկությունը չի հիշատակում, իսկ ավետարանը ասում է, Քրիստոսը սկզբից էր, Քրիստոսը սկզբում Աստծո մոտ էր, Քրիստոսը Աստված էր, եվ ինչ է ասում, ամեն բան նրանով եղավ, ինչ որ եղավ, ինչ որ կատարվեստի է ձեռքում Քրիստոսով էր։ Մենք այս ավետարանով ավելի ընդգծված սովորում ենք, ինչպես մենք բոլորս կարող ենք Աստծո զավակներ դառնալ, ոչ միայն դառնալ, հապա ապրել Աստծո զավակների նման։ Եվ սա շատ պարտավորեցնող բան է, երբ որ մենք հիշենք մեր մկրտության ուխտը, և ինչպես մենք դարձի գալով վերականգնում ենք մկրտության ուխտը, մենք ընդեղ Աստծո զավակներ ենք։ Եվ ուշադրություն դարձրեք, քահանան Մերոնը կսելով մեր ճակատին, մեզ ասում է, դու արդեն Աստծո օծյալն ես, արդեն Սուրբ Հոգին եկել քո մեջ է բնակվել, դու այնպես պիտի ապրես,
որպես թե աստծո զավակներ։ Այս երկրաշարժից հետո մենք գնացինք լեննական դպրոցները, կարծեմ թե գարնան մոտ էր։ Այս դպրոցները վրանների մեջ են։ Այս երեխիտս էս ճմլված, տանջված, աչքներին նայր, երեսին նայր, կլացեիր։ Այս երեխեքս էս ընկճված, այս նստարանների վրա վեր էին ընկե, շատ անմխիթար մի հատ վիճակ էր։ Ես Աստծուն ասի, Տեր Աստված, ես սրանց ինչ խոսամ։ Ասի, բալիկներ, գիտեք, ես ինչ եմ եկել, ես հատուկ Երևանից գործով եմ եկել։ Դուք հասարակ մարդիկ չեք, դուք Աստծո որդիներ եք Հիսուս Քրիստոսի հավատքով։ Իս երեխեքս էս ոնց որ քնից արթնանան, սենց շտկվեցին, գլուխները սկսեցին բարձր պահել, արժանապատիվ կեցվածք ընդունեցին, ոտև նրանք հասարակ մարդիկ չէին, նրանք Աստծո որդիներ էին Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Այսօր սիրելի եղբայրներ և քույրեր, անմիջապես ձեզ եմ դիմում, խնդրում և ասում եմ, ով եք դուք, ով ենք մենք, մենք Աստծո զավակներ ենք, ուրեմն Աստծո զավակների նման պիտի ապրենք, հես խոնար, հպարտ, որ մենք Աստծո զավակներն ենք, մենք պիտի կարողանանք այս աշխարի մեջ, այս անգութ աշխարի մեջ, այս դաժան աշխարի մեջ Աստծո լույսը, Աստծո փառքը, Աստծո աղը լինել։ Տերը թող մեզ բոլորիս առաջնորդի։ Ուրեմն այն ինչ որ կորցրեցինք Եդեմի պարտեզի մեջ, այն բանից ինչով վրընդվեցինք Եդեմի պարտեզի մեջ, Աստված մեր Տերը սքանչելի ձևով մեզ վերադարձրեց։ Մի պատմություն եմ ուզում պատմեմ Եդեմի պարտեզից, այնտեղ կար կենաց ծառը, ամբողջ Աստվածաշնչի հակասությունը այդտեղ էր, ինչի չկերան կյանքը, օրինակ ես ու դու Ադամն ու Եվան ենք, մենք մտածում ենք, այս չարը ու բարի իմանալը, ի՞նչ է չարը, չգիտի, տղա, որ չգիտես, ուր ես ուտամ։ Բայց ի՞նչ է կյանքի ծառը, կյանքի ծառը, որ ուտի, գիտի, որ կյանք է ստանալու և ավելի կյանք, չի ուտում, ինչի չի ուտում, առհամարում, ավելի լավ է իմ չիմացածս ուտեմ, կերար, այսօր ճիշտ քրիստոնյաները նույն բանն են անում։ Եվ Աստված վրընդեց այդ թուրը, չորս կողմ պտտվող թուրը, քերովբեները դրեց, փակեց դրախտի ճանապարհ, չէ՞, բայց հիշեք, թե ինչ կատարվեց և ինչ է կատարվում այսօր եկեղեցում։ Քրիստոսը գնաց վերնատուն, գիտեք, եկեղեցին վերնատան օրինակն է, եթե ուշադիր եք դարձրել, մի քիչ բարձր են սարկում, կես մետր, 60 սանտիմետր, աստիճաններ են տնում, որ չմտածենք էսի հասարակ շենքը, էսի Քրիստոսի վերնատունը, ի՞նչ է պատարակը։ Քրիստոսը նստած սեղանի վերեն, վրա, սեղանի վրա, նույն բաներն անում ինչ-որ աշակերտներին վերջին ընթրիքի ժամանակ, իր մարմինն է տալի ուտելու և իր արյունն է տալի խմելու, սա շատ կարևոր բանը, սա էական մի բանը, երբ որ բոլոր քրիստոնյաները ճաշակում են կենաց ծառից, Քրիստոսի մարմինն են ուտում, խմում են նրա արյունը, ուրեմը մենք ես կործրած բաները շատ ծանր նստեց մեր վրա, բայց մենք կթանք նաև սքանչելի օրհնություններ, որոնցով կարող ենք Աստծուն փառավարել։ Ես ուզում եմ մի հատ հետաքրքիր բան պատմեմ նաև ես մարմինն ու արյունն ուտելուց, մեր քույրերից մոտենում եմ, ասում եմ, քուրջան, դու հավատում ես, որ Քրիստոսը քո մեջ է նա։ Աման չէ, ասի, բանով ի՞նչ կերար, կարող ես ստից է, ուրեմ բաներ ենք մենք անում, որ ազդեցությունը չենք ընկալում,
օրինակ Պարսկաստան իմ կյանքի երջանիկ օրերից մեկն էր, որ համուր փաթ են հաղորդեցին տալի, ասեցի ասել անգամ համել կիրակի, երկու անգամ էլ կարաս հաղորդեցին վերցնես, ինչ լավ է, եւ դու Հիսուսն ես ուտում, Հիսուսը այլևս քո մեջ է նա, ուրեմն եթե մի պարտեզում Աստված պատտվում էր, Ադամն էլ լավ էլ տրճիկ էր տալի, չէ, փախնում էր Աստծուց, որտեղ մեղքեր գործե, ասում է, «Էս ուր ես, Ադամ, ասում է, քո ձայնը որ լսի փախա»։ Հիշում եք, թաքնվեցի։ Սիրելիներ, ես խնդրում եմ ձեզ, մեր Գարեգին առաջին կաթողիկոսի ասացի համար, մարդ ենք էլի, երբեմն մեղք ենք գործում, սա մենք կարող ենք բացատրել ու հասկանալ։ Բայց ինչի չենք ուզում ապաշխարենք, ինչի չենք ուզում խոստովանենք, ինչի չենք ուզում սրբվենք, մաքրվենք, արդարանանք Տեր Հիսուս Քրիստոսի արյունով։ Եկեք մենք սրանից հետո այս արտաքսման կիրակի նմուշը, օրինակը մեր աչքի առջև ունենալով, մենք կարողանանք հաստատական մոտենալ Աստծուն, մոտենալ սրտները շար խղճմտանքից մաքրված, մոտենանք հավատքով, մոտենանք սիրով եւ աստվածային զորությունը կրենք մեր մեռնող, թուլացող, տկարացող մարմինների մեջ։ Ուզում եմ մի քանի խոսք խոսեմ մարգարեության մասին։ Գիտեք, առաջի մարգարեն Ադամն էր, որ կնոջը տեսավ, վայ ասեց, «Ես ինչ լավ բան եղավ»։ Երևի իրան շատ էր նման և տարբեր էր, ասեց, «Սա իմ մարմնից մարմին էր, ոսկորից ոսկոր, կին թող կոչվի, ոտև Ադամից առնվեց»։ Բայց մի հետաքրքիր մարգարեություն էլ ասեց, «Սրա համար, այդ կնգը համար, մարդը պետք է իր հորն ու մորը թողի, կնոջը կպնի, միանա, մի մարմին դառնանք»։ Սա մարգարեություն էր, բայց ավելի մեծ մարգարեություն վրանդելուց Աստված ասեց, ինչ ասում, ասում է, «Կնոջ սերունդ պիտի գա»։ Այս մայրս աշխարհի տիեզերքի ամենամեծ մարգարեությունն էր, կնոջ սերունդ չի, նա բոլոր սերունդները տղամարդուց են, և ասում է, «Այս կնոջ սերունդը օձի գլուխը պիտի ճախճախի»։ Փառք ես Տեր, որ Հիսուսը ծնվեց, այս ոնց եղավ, որ արևելքի թագավորներն եկան, իրենց հեշտ չի հետաքրքրում Հիսուսը քանի օրական է, թագավոր ունի, այդ աղքատ, ամաչում եմ ասեմ, այդ խոնար մսուրի մեջ, կերամանի մեջ դրած այդ երեխեն, մաման էլ կողքը կանգնած, իրանք ինչ արին, հիշեք ինչ արին, ամբողջ ունեցվածքը թողեցին դուրսը, իրենց մարմիններն եկան, երկրպագեցին մանուկ Հիսուսին, օրհնեցին, փառավորեցին Աստծուն մեծ պարգևի համար։ Ուրեմն մարգարեությունը, որ առաջի մեծ մարգարեությունը հնչել էր, կատարվեց, և սա կատարվեց Աստված մարմնով հայտնվեց։ Հիշում եք ինչ է ասում Պողոս առաքյալը, «Մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված պաշտությունը մեծ գաղտնիք ունի, Աստված մարմնով հայտնվեց»։ Ուրեմն մենք շատ հետաքրքիր բաներ ենք տեսել, բայց մի բան կարևոր, ամենակարևորը Աստծո ներկայությունն էր Եդեմի պարտեզի մեջ։ Ուրեմն մենք տեսանք, որ Ադամն ու Եվան իրենց ընձեռած Աստծո կողմից տրամադրած հնարավորությունները չէին օգտագործում։ Օրինակ, մի օձ եկել, խելացի բաներ ասում, Աստծուն դեմ բաներ ախոսում, ասում է, «Դուք չեք մեռնի, հենց ուտեք, աստվածների նման դիլնեք»։ Իրեք կարան գնան Աստծուն ասել, «Ես ինչ է, ես ով է, եկեք քո դեմ բաներ ա մեզ սովորացնում, որ անենք»։ Սրանք գայթակղվեցին, մտքի մեջ ծրագիր հղացավ, որ իրանք աստվածների նման դիլնեն, բայց առանց այն էլ Աստծուն նման էին, իրանց ծնունդով էին Աստծո նման, և մեղքը մտավ աշխարհ։ Հիմա ինչ եղավ, Աստված մենք թողեցինք Աստծո բնակարանը, Եդեմի պարտեզը, որտեղ հեշտությամբ կարող էինք խոսել Աստծո հետ և վրընդվեցինք, բայց Աստված մեզ չթողեց, ինքը այցելեց,
Հիսուսը ինչ է պատմում աստծո թագավորության կամ երկնային արքայության մասին։ Ասում է ձեր այստեղ ընդեղ աստծո թագավորությունը մի փնտրեք։ Աստծո թագավորությունը ձեր սրտի մեջ է։ Ինչ հետաքրքիր է։ Ուրեմն աստված եկել է իմ նման պիղծ անհավատ աստծոն հայհոյող մարդու սրտում ապրում փառք աստծո։ Եվ ինչ աստծո ծրագիրը։ Ինքը ուզում է որ այդ թագավորությունը, որ հայրմերի մեջ մենք ասում ենք, օրեոր տարածվի, օրեոր ղեկավարի իմ միտքը, մարմինը, իմ զգացմունքները ու իմ էությունը։ Երկրորդ, աստծո բնակությունը շատ հետաքրքիր մի տեղն է։ Օրինակ, ասում է 2-3 հոգի հավաքվել, ինչ խնդրեն առնելու է։ Այս հասարակ բան է։ Ես սկզբից որ կարդացի, ասի, ես ինչ բան է, ո՞նց թե, ասում է 2 հոգի միաբանվեն, ինչ խնդրեն դիմնի, ուրեմն չենք կարող միաբանվենք։ Մենք չենք կարողանում 2 հոգի, մի հոգի գտնենք, միաբանվենք, մի բան խնդրենք, 100% իմանալով, որ պտիրնի։ Ես մեր ողորմելի վիճակն է։ Երրորդ, Աստված բնակվում է սրբերի ժողովում։ Օրինակ հիմա դուք բանու գործտում տեղ թողել եք, այն քույրերն էլ չրչրան անձրևի տակ ընկան, ահագին թրչվելով եկել են գստեղ, ինչա հատուկ Աստված կա։ Երբ որ աղոթք ենք անում այստեղ, հատուկ Աստված լսում է, որը ոչ մի տանը ծոմ պահելով ինչ ուզում ես առաջի լսում, այստեղ Աստված լսում է մեր չպատասխանված աղոթքները և պատասխանը տալը։ Չորրորդ մեծագույն աստվածային ներկայությունը Սուրբ Պատարագն է։ Օրինակ հիշենք Պատարագի 1:2-3. Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, Քրիստոսն եկել է։ Եվ հետաքրքիր ինչ է, որ քահանան սկիհը վերցնելով, երբ որ գալիս է հաղորդություն տալու կամ օրհնելու, չէ, մարդիկ գլուխները կախում են, համար դու ոնց կարաս այդպես դիմավորես լույսը, կամ էլ այնքան զգուշավոր ենք, վախենում ենք այդ լույսին նայելուց աչքներս քոռանա։ Եվ ես ձեզ մի հատ գաղտնիք, եթե կուզեք ասեմ, բայց դուք ոչ մեկի մի ասեք, այդ հաղորդության ժամանակ մենք սկիհն ենք տեսնում և Հիսուսի բարմինը, որ դնում է ուրիշների բերանում, չէ։ Ես վերցնելուց հետո կամ առաջ, այդտեղ Հիսուսը կատարյալ և ամբողջական հայտնի է մեզ, մենք կարող ենք աղոթքան։ Մարդկա հաղորդությունը վերցնում գնում է, այդ ամենալավ տեղը, երբ որ Հիսուսն եկել է, իր մարմինն է տալի, ինքը իր մարմինը պաշտոնյայի միջոցով է տալի, քահանայի, բայց ինքը ընդեր նստած է։ Շատ լուրջ բաներ են սրանք, սիրելներ։ Եվ ես ուզեմ ես աստծո սրբարար ներկայությունը միշտ մեր սրտերի մեջ լինի, և մենք աստծո այս ներկայությունը կարողանանք գնահատել։ Օրինակ, ես շատ եմ մտածել սրա մասին, ինչի մարդը հակառակ չմնաց Սատանային։ Մեզ ինչ ասում Հիսուս։ Ասում է, նայեք, հա, Ադամի նման այդպես ամեն հիմար մի բռնեք, որպես ձեր միտքը սկսեք դրանով առաջնորդվել, կործանվելու եք։ Դուք կործանվելու եք, եթե ձեր մտքի մեջ առաջացած ամեն միտք վերցնեք ու կատարեք, դուք կործանվելու եք։ Եվ այս բանը շատ կարևոր է ձեր համար։ Օրինակ ես վերջերս եղբայրներից մեկը ասեց, ուզում եմ ամուսնանալ։ Լավ է, ինչ կասես։ Ասեմ, պարզ բան ասեմ, թե պարտ։ Չէ, պարզ բան ասեմ։ Ասի, աղոթք արա, տես աստծուց է, թե չէ։ Ինչի համար, որտեղ մի քիչ շուտ ամուսնանաս, կարաս քայքայվես, մի քիչ ուշ ամուսնանաս, կարող էլ ամուսնանալ, այդ չգա։ Մենք ճիշտ ժամանակը չենք կարողանում որոշել, ճիշտ մարդկանց էլ չենք կարողանում որոշել, մենք խեղճ ու անճարակ մարդիկ ենք, դրա համար Աստծուն աղաղակենք, որպեսզի գա և մեզ օգնի։
շատ կարևոր է այս վերջի հարցը, որ ամփոփենք այս դրախտի մեր կորածները։ Մենք այսօր դժբախտաբար այս 21-րդ դարի զավակներս շատ անուշադիր ենք մեր քրիստոնեական կյանքի համար։ Ուզենք թե չուզենք, մեր ճակատին գրած է Զաքարյան Համլետ քրիստոնյա, սաղ գիտեն, բայց իմ ապրած կյանքը չի վստահում, չի փաստում, չի ցույց տալիս, որ ես քրիստոնյա եմ, մեղա Աստծո։ Մենք սրա համար պիտի փոխվենք, հաջորդը, որ սրան հետևությունն է, մենք պիտի վստահենք Աստծո, աղոթենք Աստծո, աղոթքի ժամանակ միշտ ասել եմ, ձեններս կտրենք, մի քիչ լուր մնանք, տենանք ինքը ինչ է խոսում։ Մի օր մեր քույրերից մեկը, տարեց քույրերից մեկը ասեց, գործ ունեմ հետը, եկաց, ես է սովորություն չունեի տենց երկար լսելու, բայց ասի մարդը էլի, թո պատմի, պատմես, շատ երկար պատմես, ես է պատմում, մենա պատմում, շատ երկար, ես լսեցի, ասեց, հանգստացա, գնա ասի հաջողություն, այսինքն մենք չենք էլ ուզում լսենք, թե Աստված ինչ ասա։ Մենք ժամանակ չունենք Աստծուն տալու։ Մենք մեր դարդը ցավը Աստծուն պատմում ենք, բայց ինքը ինչ է ասում։ Օրինակ հայրմերի մեջ մենք հստակ ենք ասում, թող քո կամքը լինի, ես ուզում եմ քո կամքը կատարեմ, բայց ինչ է իր կամքը։ Այսօր դժվար իրավիճակը ինքնուրույն կողմնորոշվելու, թե ինչ է Աստծո կամքը։ Տերը թող բոլորիս այս բանի մեջ օգնական լինի, ամեն։ Այս օրհնությունները, որ մարդը սկսում է գտնել Քրիստոսով վռնդվելուց հետո Եդեմի պարտեզից, շատ այդ շատ-շատի ուրիշ անունը մենք անվանում ենք ավետարան, բարի լուր։ Այս ավետարանը սփռված է աշխարհում, եւ մենք քարոզում ենք ամբողջ աշխարհում։ Քարոզումը փառավորում ենք հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Բերանով խոսելուց ավել մեր կյանքը պիտի խոսի։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք, ես եւ դու, մենք բոլորս աքսորվել ենք Աստծո ներկայությունից։ Այսօր մենք պիտի խոնարհվենք նրա առջև, հտրենք իր կյանքը, խնդրենք իր կյանքը, իր կյանքի հայտնությունը մեր մեջ, որպեսզի Աստված գա, սովորեցնի եւ մեզ ամեն տեսակի առաքինություն հագցնի։ Տերը թող մեզ ողորմի, ամեն օր։